Միտեղ գրել էին, որ մոտ 500 000 դոլարի էին FTN ծախել, ուրիշ տեղ գրել էին մոտ 1 միլիոն դոլարի էին ծախել։ Թվում է կրիպտո շուկայում փոքր թվեր պետք է առնեն, բայց արի ու տես, որ կուրսը ավելի քան երկու անգամ դրա արդյունքում ընկնում է։ Դա գալիս է նրանից, որ ստեղ իրականում չկա շուկա, չկա պահանջարկ, չկա ակտիվ առ ու ծախ, դրա համար էլ չկա լիկվիդայնություն։ Երբ որ բնական շուկա չկա, իսկ մենք բնական շուկան տեսնում ենք այս անմիջապես կողքը գտնվողներից մի քիչ վերև։ Ստեղ 2.0 հասանք, ով ա ուզում առնել, ոչ մեկ չի ուզում առնել։ 7 դոլարի օրդեր ա դրած, այդտեղ 2 դոլարի օրդեր ա դրած, այդտեղ 337 դոլարի օրդեր ա դրած։ Այսինքն այս հատակն ա, որը որ պահում ա կուրսը։ Ստացվում ա, որ եթե ինչ-որ մեկը 200 000 դոլարի FTN ուզեց հենց հիմա վաճառել, հատակը միանգամից ընկնելու է ու ներքևը մնալու է արդեն ազատ անկում։ Ստացվում է 2.0 կուրսից, որպեսզի իջնի գինը 1.5 կուրսի, 400 դոլար ա պետք լինելու վաճառել, որովհետև ներքևից առնողներ չկան, վերցնողներ չկան, պահանջարկ չկա այս կրիպտոյի վրա։